որը այլևս չի ապրում եւ այն երեխան, որը նոր է ծնվել, տարուկեսական 2 տարեկաններ երեխաները նույնն են։ Իդեպ անունների հետ կապված շատ հաճախ հատկապես մեր հայկական մենթալիտետում մենք հայերս սիրում ենք մեր տատիկ, պապիկի կամ մահացած շատ կարևոր հարազատի անունը դնել նորածին երեխայի վրա եւ կա տարածված տեսակետ, որ ում անունը որ դնում են, այդ երեխան, դեռ նոր ծնված երեխան վերցնում է իր ճակատագիրը։ Ինչ է ասում այս մասով աստղաբանությունը։ Եթե երեխան ծնվում է, տեսեք, վերածնունդ երբ որ լինում է, երբ համապատասխան մասնագետներին ես լսում եմ, որոնք տարիներ շարունակ արդեն գիտական հոգեբանությունից անցել են արդեն կարմայական հարցերը լուծելու, նախորդ կյանքերի այդ հարցերը լուծելու մեթոդներն են օգտագործում եւ նրանք ընդունում են ռեինկարնացիայի գաղափարախոսությունը, հիմնականում այդ գաղափարախոսություններում ասում են, որ հոգիները շատ շուտ չեն կարող վերածնվել, դեպքեր կարող են լինել այսպես 2-3 տարվա կամ մեր հենց ծնողների հետ էլ կապված չէ, նշեցիք, այո, այդ երեխաները, որոնք այդ ժամանակահատվածում ուղղակի մահացել են, դրանք 96-ից 2002 թվի ծնվածներն էին, ոնց որքան գիտեմ, նրանք հատուկ ծրագրով եկել էին, կարճ ծրագրով եկել էին, պետք է գնային, նրանցից որոշների մոտ հնարավոր է, որ հենց այդ հոգին կրկին վերածնվի։ Հաջորդ հարցը որն էր, որը տվեցիք, անունների հետ կապված։ Անունները, այո, անունները իրենց ուրույն այդ տալիս են անպայման անունը արձագանքում եւ ազդում է անձի վրա, որովհետեւ այդ անունները իրենք թվագիտության մեջ միևնույն էներգետիկ դաշտ են ապահովում։ Այստեղ եթե մանավանդ երեխան կրնվում է նաեւ նույն ազգանունը, այդ կապը ավելի է մեծանում եւ երբեմն լինում է, որ պապիկ եւ տատիկ այդ հարաբերություններում հնարավոր է լինում, որ պապը կամ տատը այդ հոգին կրկին վերածվի։ Ինչու եմ այդպես ասում, վերջերս շատ խորքային բացահայտումներ եմ կատարել, մի կին զանգեց, որ իր երեխան չի խոսում, քարտեզը նայեցի, խոսքի խանգարումներ առանձնապես չնկատեցի ես, բայց որովհետև աուտիզմի կամ հոգեխոսքային խանգարման, այդ զարգացման խանգարման համար հատուկ մոլորակային դիրքեր կան, այդտեղ ես նկատեցի, որ երեխան այդ ախտանիշները, համախտանիշները չունի, բայց քարտեզը հուշում տվեց ինձ, որ տատիկի հետ կապված, մահացած տատիկի հետ կապված ինչ որ միջադեպ կար, այդ կնոջը հարցեցի, ինչ խնդրի, ինչ հարց կա, ինչ կապ եք տեսնում դուք ձեր տատիկի եւ ձեր երեխայի միջև, երեխան